Կանանցից մեկը Էջմիածնում այդ 10 տիրադավների հետևից գոռում էր, բղավում էր Կճոյան and Company-ի հետևից, երբ որ նրանց որպես կարտոշկի մեշոկ խցկում էին գազելի մեջ, որ ժողովուրդը նրանց պատառ-պատառ չաներ, մեկը նրանց հետևից բղավում էր՝ մեռնեիք ավելի լավ չէր։ Ես այդ կնոջը ասեցի՝ տիկին, նրանք արդեն մեռած են։ Եվ ես իրականում, այո, այն կարծիքին եմ, որ նրանք այլևս մեռած են։ Գիտեք, եւ հեչ բնավ բան չի, փաստ չի նրանց ողջության, փաստ չի, որ նրանք քայլում են, նրանք հաց են ուտում, նրանք շարունակում են դավեր նյութել։ Այդ մարդիկ մեռած են։ Այդ տիրադավներին, որ ես տեսա Էջմիածնում, ես տեսա մեռյալ մարդկանց, ես տեսա բացարձակապես դատարկված մարդկանց, որոնց մեջ այլևս դևն էր, իսկ ում մեջ այլևս դևն էր, նա վաղուց մեռած մարդ է։ Այնպես որ մի կոչ արեք նրանց, գնացեք մեռեք կամ ավելի լավ չէր, դուք մեռնեիք, որովհետև նրանք, այո, այլևս դիակ են, նրանք մահացած են։